ինչ բառ է սովորաբար առաջինը ասում փոքրիկը։ Իհարկե բոլորդ կասեք մամա, սակայն երբեմն որքան էլ ուզում ես մամա ասի, ստացվում է պապա։ Դա մամա ասի։ Մամա։ Դա մամա։ Մամա։ A B C D E F G H I Ben G Մանե ջան, արի դու ասա էլի, աչքիս իմ մոտ չի ստացվում։ Մանե հել, այ ման։ B C D E F G H I Ben G T U V Words work magic. Haters wreak havoc. Ain't nothing on my back but the delicacy. Taxi service Khadunok. Նստելավար չկա, միայն կանգնելավարձ. Taxi, taxi, vizi, vizi, do nashnykh domov, mimo chikh tasnov. Taxi, taxi, khochu v taxi. Այդ ի՞նչ ես անում։ Վայ մի արա։ Մի այդ էիր ուզում։ Մի արա։ Չի կարելի։ Չի կարելի։ Այստեղ։